Մենք զարեն բաչորում ջուվ թակա, դալեր շով ա, թիմա, մա ազու յա բորդիկայն այմ դուրու նիշոն դոտեսա, յակ իկսպետ այն աբիո բինիշ բով, ին ա դեղոլո դա կալոն կալոն այսակ է, ուան իկսպետ այն, համինդի, կալոնի սարկը, նեի կալոն այս սարկն ամա արմատ է կնա, այլ կարն ես, թեմ այմ ավտը, ադին իկսպետ, ի պան շիտագի այդա դշամբետ, իշ հավբետ կատիմ, կատիման, մեր դոնիչի զինդավոշի թիմա, ադի իկսպետ զադագի այդ ունա պլակատ, բովարի դորոմ մեր գիրա պլակատ, ի ավթա, բովարքը, մեր դոնիչի արոբատա հայքը, այջա, ակաջոն նիման բախուբի, թո դամի խուբ նեսի թերանգի խուգի, թե դա դիսնա մեզանում, բրատի մա, թեմա ադին իկսպետ է այջա, բրատի մա, թեմա ադին իկսպետ, այդա միրա իսպետ, բարոդար, այմա հիչ բաղ նաշա թխավա, թեմա ադին իկսպետ է հույմ է կենեմ համատարավա, Ոլի նաշի դա յամինուտ, ադին իկս բետա կորջ համա մեկեն ընբուտ, ադին իկս բետա համա մեկնա ստավկա, ռեկլամաշա թուտ է ստավկա, համա մետունա, դա ռեպ կիջի, ռեսպեկ դա դուբայ, դա բիայջի, կջոշիդի, կջոշիդա կամերա, ադին իկս բետ, մարա սրկնամա ի շամպուն ի բեկավար, թե դա ամըկա բասար, ադին իկսպետ, ուստոդ իմ ավայ լաբասար, ակայ սլիմ, ադին իկսպետ, բշատը տասլիմ, թե են ջիպատ բտ, համի գարմիշ խայդանում թե թիմա, բյու ազարիրա չկրամին, ադին իկսպետ բտեմա, ադին իկսպետ, ադին իկսպետ, իմրուզ ադին իկսպետ, թեմ այմո այ, գուվտի խետը դայրայմ այմ իսպետ, ի ադին իկսպետ, մա դանազդիկ տար այ, բարոյք իջոյ իմա քորում, դա բուկ մեր բարոդարըմ, պամիդի ուջա մեկնում ստավկա, վաղթի պուլ ազադի, մեկնանը դա ստավկա, ռանգի պիցա, ամու ազոր սոմոնարա, պամիդի ոլի բես իջատի իջոնարա, ու ավտամա բոյդո դմոմ ադմի կարած ժոսկի, ինչ բոյդո դա կայս լիմբադի ինչ բոսկի, հետո դար, մա գարենի ժոսկի եմ, պամիդ եսի, ին ամխելի եմ, թեմա եմ ռուզա եմ ո բդակադին իկսպետ, դայակ մինուտ բոյատ բխոնի շոնզդա կուպլետ, թեմա թենջ այ հը, նա թուրի սոզ այ, մեգանքի, ին ամիրանգի նոզ այ, նեի, նամ է գումտ, նամ է բրոմ այ թեմա բերըմ, կիտկադի, կան թարակ դարում, սրխի պայդոշիտ, բարեքի տկադի պրիկոլ, հեի, մա թրանամ է գում բալաբոլ, թեմա եմ ռուզա եմ ո բդակ ադին իկս բետ, ին ամխելի, ադին իկս բետ ա ստավկա, մեկ նա հարյակ ոտամ, բարոյ բուրիդան, ադին իկս բետ դա, ադին իկս բետ յան է իդորայի բուկ մեկերի, ադին իկս բետ դա մե բրի, ագարքի կորվարմոնի ռազումա, իջա բատրան ես այ բոզի զումա, կի բշինի չխելի, վորատ բոզիշքնի դաղթելիք, խիտկադի, եմ ալատելի, կատելի, մարա գուշ կրանգի կատելակ, ադին իկս բետ, կատոմ իրա կատ, Հարդը զուրի բատ խոնդեն։ Համ կա վիկր կադեստամ, բոզամ հարդը խշրու խոնդեն բահարով։ Չխելի գուվտի ակայ սլիմ, տմեշ այդ մա ադին իկս բետ դտա սլիմ նամեշամ։ Հայմ այլի, այդ թեմա դուր նամեր եմ, մետ են չի, մա հիշ կադա մինուս նամեմ որում համին բարո համի թեմարը հազոտ խշրուկ շոտ եմ արդակ բարի, մալացի։ Անանասամ դել է իխե բգրեմ թեմարը հասկրիտ կատեն ու ապետ բատլ դա գզաշտը, վսո տակի ու թեմը կակ բը մոժը դա նա բատլ նավադիտ, նյով ծելամ ուշկին է հաստայրողոյիքի դորը հասկրիտ է թեմա,
Поэтому а подача, а тараф подача в игре, в принципе, равна бы тоже. Равна бы, хали вроде бы и бачам бы одна бы. Хшу баруматка. Очень равный, да, такой. Походу, мам, нам эти ум, ами рифмотун решат мы к нам, а ща. Равна была бы, очень равна. Но ты можешь сильнее им русскому, а как к тобой, дуди, а не все-таки. Давай. Тима, малателик чай? Чима не дура? Балателик уфтарим. Телик бы, ага малалет камы бы хато ги не помощи. Малателик гуфти и то хато ай. Гудаке балателя и у малателя. مالی تلیگان اینمی کلمه نو فهمو ایمو دا هم خیلی کلمه وجود داره نه داره خیلی میشوه خیلی کرو نکم اینی هول اینی زمان همی چیز نبوشم همی را ما خطوگی قبول میکنم اول چنتر دامو دانست خوب عجیتی خطوگی در همسدوی یک تایی خطوگی دوریم ایتی ما همو یک جوده ایکس بید گفتی دیگر ایف منا کردی شا ادین ایکس بید گفتی او هم خبا دل شرفتی دیگه میسراج در ایف منا کردی نه هم خیلیم ای خواه همسدوی شا ایشا گفتون یعنی که اگر با نظر داشتی همی ملتلیک سه بی یک میشوام سه بی یک سه مینوسی سه تیما مینوسی یک دلیر شو دلچی میرا ما یک چی گفتنه میشتیرک چیو برو دارو همی ادین ایکس بیت خودش مکسیمون در زبان توجکی دو سریف ما دورا شرط نیست همیر آخیر جمله تون دو بگیه نیه بچه اول داشت دو بگو ادین ایکس بیت مورا دادم موضوع ایت دادم مقصد نوزور موضوع نه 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 شرط نیست همیر آخیر دو بگیه موضوع قینه ایکس بیت امرا موباینی جمله دا استفاده بر باسون ترد میشه و بود بشیم دلیر شو مگذر در تنجی بد بد جای چیش نیست خیلی تیم هم با نظر بگیره که قدی چمپیون را قوت کرده ای را بیم دوارو باقینی ریشا چکنن خیلی چورم جفتی ما بود چی یعنی بخشی از که ای ما نو بود چی